Հիմա ես կանխագուշակեցի Աստծո հայտնությամբ կամ տեսիլքով 1933 թվականին, որ 7 բան տեղի կունենա նախքան վերջին ժամանակները, սրանցից մեկը Մուսոլինին էր, ով այն ժամանակ դառնում էր բռնապետ, նա կդառնա բռնապետ եւ նա նաեւ կներխուժի Եթովպիա ու կգրավի այն, եւ հոգին նա ասաց, նա կկործանվի իր իսկ ճանապարհին։ Հետաքրքիր է, մնացել են արդյոք այստեղ խորանում հնաբնակներ, հիշում եք, երբ ես սա ասում եմ այստեղ Ռեդման հոլում, որտեղ մենք քարոզում ենք շատ տարիներ առաջ, արդյոք կա այսօր որևէ մեկը այն ժամանակներից, երբ ես քարոզում էի հին Ռեդման հոլում, երբ ստեղծվեց ազգային վերածնդի վարչակազմը Ռուզվելտի առաջին ժամկետի ժամանակ, ինձ թվում է այստեղ ոչ ոք չկա։ Կա գետ մեկը, այո, մեկ հոգի կա, պարոն Ուիլսոնը, ես հիշում եմ նրան, եւ իմ կինը նստած է հետևում, երկուսդ մնացել եք հին սերնդից, այն օրերից, երբ նրանք ասացին, թե ազգային վերածնդի վարչակազմը գազանի դրոշմն է, ես ասացի ամենևին բնավ նման բան չկա, գազանի դրոշմը այստեղից չի գա, այն գալու է Հռոմից, եւ սա չի կարող լինել գազանի դրոշմը, հիմա հիշեք, որ այս բաները ասվել էր Ադոլֆ Հիտլերը կհասնի խորհրդավոր վախճանի, եւ նա պատերազմ կհայտարարի Միացյալ Նահանգներին, նրանք կկառուցեն բետոնե այնպիսի հսկայական կառույց, որ նույնիսկ ապրեն դրա մեջ, եւ հենց այնտեղ ամերիկացիները սարսափելի կորուստներ կկրեն դրա մոտ, դա Զիգֆրիդի գիծն էր, դրա մասին ասվել էր 11 տարի առաջ, քան այն ընդհանրապես կսկսեն կառուցել, եւ հետո ասված է, բայց նա կհասնի իր վախճանին եւ Միացյալ Նահանգները կհաղթի պատերազմը, այնուհետեւ ասվեց կա երեկիզմ, նացիզմ, ֆաշիզմ եւ կոմունիզմ։ Ես ասացի, նրանք բոլորը կհայտնվեն կոմունիզմի մեջ, Ռուսաստանը այդ ամենը կվերցնի կոմունիզմի մեջ։ Ես այն ժամանակ ասացի, գիտությունը կդառնա այնքան մեծ, մարդն այնքան կզորանա, որ նա կնարի այնքան շատ բաներ, որ կստեղծի մեքենա, որը ձվի տեսք կունենա։ Վերևում այն կլինի ապակե տանիքով եւ կկառավարվի ինչ-որ այլ ուժով, այլ ոչ թեղեկով։ Նրանք արդեն ստեղծել են այդպիսի մեքենա եւ ես ասացի այն ժամանակ մեր կանանց բարոյականությունը կիջնի այնպիսի ստորության, որ նրանք խայտառակություն կլինեն բոլոր ազգերի համար, նրանք կկրեն տղամարդու հագուստ, նրանք կշարունակեն հանել իրենց հագուստը միջև որ ընդհանրապես հասնեն նրան, որ կարծես միան ներքնազգեստ հագած լինեն եւ վերջապես նրանք կսկսեն կրել ընդամենը մի թզենու տերև, եթե ուշադրություն դարձնեք Life ամսագրի վերջին համարին, այնտեղ կար մի կին թզենու տերևներ հագած, դա կանացի նոր հանդերձանքն է կամ զգեստը, այնինչ նրանք հագնում են երեկոյան թափանցիկ է, ամեն ինչ երևում է դրա տակից, միայն թզենու տերևն է ծածկում մարմնի որոշակի մասը, առանց կապերի կամ էլ կտորի, բաց լողազգեստներ կամ դրանց վերևի մասը, բաց մարմին, ահա եւ վերջ, եւ սա տեղի ունեցավ։ Ես այն ժամանակ ասացի, տեսա, թե ինչպես Միացյալ Նահանգներում բարձրացավ մի կին, ինչպես մեծ թագուհի կամ նման մի բան, նա արտաքուստ գեղեցիկ էր, բայց անմաքուր իր սրտում, եւ նա ստիպեց ժողովրդին պարել իր դուդուկի տակ։ Այնուհետև ես ասացի, վերջապես նա նորից ասաց ինձ նայել արևելք եւ երբ ես նայեցի եւ տեսա, թվում էր թե ասես աշխարհը պայթել էր եւ որքան ես կարողացա տեսնել, ոչինչ չկար բացի սյուներից ու մխացող ժայռերից, որոնք պոկվել էին գետնից եւ սա պետք է տեղի ունենար նախքան այս աշխարհի վերջը։ Եվ 7-ից 5-ը արդեն կատարվել են 33 տարիների ընթացքում։ Ահա թե որտեղ ենք մենք ժամանակի ամենավերջում։